Ասես բան չկա, չէ՞ որոշ։ Չէ, ես չեմ տեսել։ Հանգիստ կարելի է տեղավորել այնց 7-8 տարեկան երեխա կամ մի հատ միջին չափերի օրինակ շուն։ Սակո էսա քեզ պրոստո օթից կրակում են ասում։ Ինչ է ուզում, օր ուզում փող կար։ Մանրից 18+ ենք գնում։ Այս ընկերությունը արտադրում է հեռախոսներ, հեռուստացույցներ, թեյնիկներից մինչև ականջակալներ, տեսախցիկներից մինչև խելացի տներ։ Բայց այսօրվա մեր պրոդուկտը տանը չես տեղավորի։ Ողջույն, ես Տոշն եմ եւ այսօր կփորձարկեմ Xiaomi U7 Max։ Գնացինք։ Ճիշտն ասած նույնիսկ չգիտեմ U7-ա թե Y7, բայց զատո գիտեմ, որ Xiaomi չի ճիշտ է, այլ Xiaomi-ը։ Xiaomi, շաուրմիկ, մեծ սիրուն շաուրմիկ։ Աշխարհի ամենասիրուն չինական մեքենան իմ համար։ Այս մեքենան, որ տեսա նկարներով, այն վիդեոներով, նկարներով, հա, բավականին հետաքրքիր էր, դուրս եկավ բան, տենց ուրախացանք, որ նկարելու ենք, բայց որ այս մեքենան մանավանդ արջևից տեսնում ես ռեալ իրականում լիովին պատկերը փոխվում է, որովհետև նախ իսկապես շատ սիրուն է, երկրորդը ահա որ լայն է, սենց տափակ, երկար, մեծ, բավականին երկար է, 5 մետր երկարություն ունի։ Ընդհանուր արտաքին այս որոշումները, օրինակ լուսարձակները, մի քիչ սենց բանը մուլտիկային է, հա, չհաշված այն, որ ընդհանուր տեսքը մեքենայի վերցրած ասենք Ferrari-ից, եթե ուշադիր նայեք, նույն Ferrari Puro Sang-ն է, Puro Sang։ Իսկ հետևից, որ նայենք, հեսա կգնանք Aston Martin-ն է։ Դե բայց արդեն մի տեսակ սովոր ենք էլի, որ սենց ամենուր ոնց պատտվում ենք, ինչ որ եվրոպական մեքենայի կոպի ենք տեսնում, հա, այդ չինացիների համար նորմալ է, բայց Xiaomi-ն ավելի առաջ է գնացել այդ հարցով ու եթե տեսել եք Xiaomi 17 Pro Max-ը, որը դուրս եկավ iPhone 17 Pro Max-ի հետ միաժամանակ, կհասկանաք ինչի մասին եմ խոսում։ Լուսարձակները ինչքան էլ տենց մուլտիկային տեսք ունեն, շատ հետաքրքիր որոշում ունեն։ Լուսարձակը այսքանն է, այս մասը դիֆուզոր է, օդի, աերոդինամիկայի համար։ Օդը ստեղից մտնում է, այստեղից դուրս է գալիս։ Այսինքն բուտաֆորիա չի, աշխատող դետալ է։ Ու մեքենայի վրա շատ տենց աշխատող դետալներ կան, օրինակ հայլիներն են ճիշտ հաշվարկած, այստեղ սպոյլեր կա, այստեղ սպոյլեր կա, որոնք էլի աշխատող դետալներ են ու այս մեքենային 3.2 վայրկյանում են հասցնում 0-ից 100 արագությանը։ Այս դրա մասին է ասում, հեսա մեր Aston Martin-ը, ու այս միակ Aston Martin-ի նմանակը չի, կոպին չի, էլի տեսած կլինեք քաղաքում շատ են պատտվում։ Մի խոսքով այն որ շատ պարզ է, որ Բրիտանիայից մի քիչ շատ դիզայներներ են չինացիները գողացել։ Ունենք բնականաբար, կարենք չունենայինք, բայց ունենք բեռնախցիկ, որի կոճակը այստեղ է, այդ մի քիչ այդքան էլ լավ չի, որովհետև ցեխոտվում է, բաց է շատ։ Շատ մեծ բեռնախցիկ է ու նույնիսկ ինձ թվում է այս սեգմենտում չասեմ ամենամեծը, բայց հավանաբար ամենամեծերից է, համ սենց ծալած նստարաններով, այսինքն բաց նստարաններով է բավականին մեծ, որ ծալում ես էլ 1700 լիտրից ավել մի խոսքով տարածք ես ունենում։ Ծովա էլի, Սևանը, չէ։ Հա, իհարկե։ Ծալում ես տեղից կոճակներով, այդ արդեն լիքը տեսել ենք, էլ ինքան ենք տես բաներ այս չինական մեքենաների մեջ տեսել, որ էլ ոչ մի տես տեխնոլոգիապես բաներով
էլ ոչ մեկին չես զարմացնում, ինքդ ես զարմանում։ Ունենք բեռնախցիկ նաև դիմացը, որը բացվում է համ կոճակով, բանով, հա դե լավ, համ հեռակառավարման վահանակով, համ կարաս ասես, իրեն խնդրես բացի, բայց դրա համար դե չինարեն պետք է իմանաս, որը մենք չունենք ֆունկցիան։ Մի հատ էլ այստեղ sense կոճակ կա, հատուկ մեր համար են մտածել, էլի մեր նմանների։ Այս մեր նկարահանման պարագաներն են։ Բավականին մեծ, հանգիստ կարելի է տեղավորել տենց 7-8 տարեկան երեխա կամ մի հատ միջին չափերի օրինակ շուն, բայց չի կարելի գրածա չանեք։ Հենց ստեղ էլ վերևը տեսնում ենք հայերեն տառերով գրածա 508 կՎտ 866 նյուտոն մետր։ 508 կՎտ-ը մոտավորապես 690 ձիաուժանում, ու ստեղ մեկը գրածա 22000 պտույտ րոպեում, այսինքն աբառոտներ, էլի 22000 աբառոտ։ Արգելակները գալիս են բավականին հզոր Brembo-ի արգելակներ, որովհետև այս հզորությունը ու այդ արագացումը 3.2 վայրկյանը պետք է կանգնացնել, չէ՞ մի ձև, շատ կարևոր է։ Անիվները գործարանից գալիս են Michelin, այստեղ էսպայն մեզ մոտ Michelin չի, որովհետև ձմեռային անվադողերն են, 21 դյույմանոց անվահեծեր են ու BMW-իստները հիմա կհասկանան, լեն ու նեղա, հետևը լենա, դեմը նեղա, հետևը 275, դեմը 245, բայց քանի որ շատ դժվար է գտնել հետևը 275-ը 21-ի վրա, մի խոսքով չափերը մի քիչ բարդ չափեր են, հիմնականում դնում են, ասենք 305 օրինակ, նույնիսկ այդպես են անում։ Բռնակները շատ հետաքրքիր են, սենց չէի տեսել, սենց բռնակ, փակենք, սենց հարթ բռնակ է, եթե ուզում ենք գանք, բանը, պուլտը, բանալին, մեր ջեբն է, սենց մի հատ այսպես ենք անում, սենց քաշվում են վերև բռնակները, ու ձերքդ մտցնում ես, օպալյա, շատ հաճելի է, ճիշտ է, բարև, սրահը շատ գեղեցիկ է, ես առհասարակ չեմ սիրում մեքենաների մեջ են մինիմալիստական սրահը, հա, որ ոչ մի բան չի լինում, բայց այստեղ չեն բռնել ու ինչ կա չկա հանել, շպրտել, փեջը օրինակ կլինի չմիանա։ Չեն բռնել ինչ կա չկա, ուղղակի մեքենայի սրահից հանել գցել, մի հատ մեծ էկրան թողել։ Ինչ որ հետաքրքիր դիզայներական լուծումներ կան, որ աչքդ տեսնում է, կպնում է, հաճելի է, հասկանում ես, որ մարդիկ լավ խորացել, մտածել են, բան, էլի երևի մի տեղից գողացել են, բայց այդ չի հարցը։ Լավ են արել։ Ամենաառաջի հերթին աչքի է ընկնում այս դիմացի ցուցիչների վահանակը, որը ցուցիչների վահանակ չի, էս լրիվ ուրիշ աշխարհ է։ Նայեք, մենք տեսել ենք ավատարի մեջ, էլի սենց ընդհանուր դիմապակու տակով LED էկրան, չէ, որտեղ էլի ինֆորմացիոն պանել եւ այլն եւ այլն։ Այստեղ ավելի հետաքրքիր են մտածել, բայց ավելի հեշտ։ Չգիտեմ հեշտ է թե չէ։ Տարածություն են խնայել, որտեղ էկրան չեն դրել, մոնիտոր, այլ պրոյեկցիա է ուղղակի։ Ստեղ ամբողջ երկայնքով head-up display-ը ու մտածել են, ֆայմել են բոլոր մեքենաների դիմապակիներն էլ ներքևը սև գիծ ունի։ Ստեղ մի քիչ հաստ են արել, որ այսենց twin սենց ամբողջ երկայնքով պանել ունենաս։ Հրաշալի է։ Այդ հերիք չի, մի հատ էլ մեջտեղը օգնական ունենք, շատ զվարճալի կենթանի, երկու կենթանի կա, այս հիմա մեր մոտ կապիբարան է։ Շատ լավն է։ Ու սենց վարելու ընթացքում զախաչ որ անում ես ինքը ընկնում է այս կոմենքով։ Այս մեքենան, քանի որ Max-ն է, կարելի է ասել ամենահագեցած տարբերակն է, բայց այնքան ավել աքսեսուարներ ու դետալներ կարաս պատվիրես, այսինքն գնես մեքենայի հետ, էլ դուսուս։ Նույն էս մոնիտորի ներքևի կոճակները, ինչը շատ թույն բան է, բայց չի լինում։ Սա աքսեսուար է, այսինքն առանձին առնում ես, դնում ես։ Շատ աքսեսուարներ կան, շատ դետալներ կան, որ սարքում են այս մեքենան, տեխնոգիկի մեքենա։ Նայեք, օրինակ, հա, ստեղ այս կենտրոնական բարձակի վրա կա ասես մի հատ մագնիս, որ առաջին հայացքից sense նայում ես, ասում ես ის ինչ է, ասենք ոնց որ սամարեզով sense ձգացել նի կենտրոնական բարձակը մեծ։ Բայց սա մագնիս է, որի վրա ասենք կարաս որպես աքսեսուար առնես դնես հեռախոսի բռնակ։ Ստեղ մի հատ տենց անցք կա, որտեղ էլի հատուկ տեսախցիկ կարաս կախես։ Մի խոսքով, ինքան sense մանր բաներ կա։ Ստեղ այս ներքևը ունենք
էլի մագնիսով, ակնոցի աման, էլի օպցիա։ Սա Xiaomi նոր համակարգն է, որը կոչվում է HyperTask, ու այս ամբողջ Xiaomi Eco համակարգը դրանով է կառավարվում, այդ խելացի տներ եւ այլն, այդ ամեն ինչը։ Հիմա այս մեքենան էլ է, այդ HyperTask-ով, նայեք, սենց շայբա է, մագնիս, որ մեքենայի մեջ լիքը ինչ-որ տեղեր կան, որտեղ կպնում է, ուղղակի ոչ մի տեղ նշած չի այդ տեղերը, դու պետք է սենց անելով գտնես, էլի։ Հա, կարաս տեղ դնես օրինակ, կարաս ստեղ դնես, հետևը մի երկու տեղ կա ինչ-որ, հա, ստեղ կոճակա, սա հեռակառավարման վահանակա մեկ կոճականի, երկու հատ ունենք, ու ամենահավեսը այն է, որ սա, այս կոճակը կարողանում ես ծրագրավորել, թե այս կոճակը սեղմելուց ինչ գործողություններ անի, ու մի գործողություն չէ։ Իրան կարող ես ծրագրավորել, որ ասենք երբ որ, չգիտեմ, այս կողմը մարդ նստի, ինչ լուսավորություն վառվի մեքենայի մեջ, ինչ երաժշտություն լինի, ինչ բարձրությամբ, պատուհանները փակվեն, պանորաման բացվի, նստարանները ինչ դիրք ընդունեն, ինչ մերսում միանա, մի խոսքով մանրից 18+ ենք գնում։ Այս ամեն ինչը կարելի է նաև աշխատացնել, ասենք քո տան հետ, հա, եթե ունես խելացի տուն, աշխատանքից գնում ես տուն, արդեն մոտավորապես 5 կիլոմետր է մնում հասնելուն, տան սրճեփը կարող է սկսի պատրաստել արդեն քո սիրելի սուրճը, լոգարանում լցվի քո նախընտրելի ջերմաստիճանով ջուր, այնտեղ կլիմատ կոնտրոլ, մի խոսքով, այս սենց այս էկո համակարգը աշխատում է, ու եթե դու տեխնոգիկ ես, հա, այդ տեխնո կյանքով ես ապրում, այս մեքենան իդեալական տարբերակ է։ Ես այսքան գոված չկամ ու այսքան ուրախացած չկամ ոչ մի չինական մեքենայի վրա, բայց այս մեկը շատ լավն է, իսկապես շատ ինձ դուր է գալիս։ Ստեղ ունենք արդեն ստանդարտ դարձած լիցքավորիչ երկու հեռախոսի համար, ինչն է շատ կարևոր, որ երկու տեղերն էլ ունեն հովացման անցքեր։ Չգիտես ինչի լիքը մեքենաներ կան, որ երկու լիցքավորման տեղ ունի, բայց մենակ մեկն է հովացման անցք ունենում։ Այն մեկը հեռախոս, այն մեկը կնոջդ հեռախոսն է, ոչինչ, որ տաքանա մարդկոցը ուռի, պայթի, ոչինչ։ Կարևորը քոնին բան չլինի։ Պանորաման, չունենք փակող կտոր, բայց ունենք մքեցվող պանորամա, ահա, shaded։ Ինքը մի քիչ երկար է փակվում, մոտավորապես մի 2-3 րոպե տևում է, բայց արդեն կտեսնեք, ահա։ Ուշադիր նայեք, այս անկյունները արդեն սկսվեց մքվել։ Այսա մի 3 րոպեից, որ վերադառնանք սրա, կտեսնեք տարբերությունը։ Նույնիսկ 10 վայրկյան չանցած մենք վերադարձանք սրա, բայց հետևը, բայց արդեն տարբերությունը տեսնում եք։ Ինչի եմ եկել հետև։ Ինձ առհասարակ չի հետաքրքրում սա, որ ցույց են տալիս, ինձ հետաքրքրում է այս սա։ Հետևի նստողների համար ունենք այսպես հետաքրքիր մոնիտոր պլանշետիկ, որով կարգավորվում է երաժշտություն, կլիմատ կոնտրոլ, սառնարանի տաքություն եւ այլն, բայց ամենահավեսը այն է, որ այսպես սեղմում ես, օպելա դառնում է, ու հեռախոս, բայց առանց տեսախցիկի։ Ով ինչ ուզում է, սրանով կարող է անել, բայց որ ուսումնասիրում ես այս մեքենան, հա, բոլորը զարմանում են, բան ասում են, «Էս ինչ թույն բան է, սենց բան կա, մենակ, այն $200,000 պլյուս բան է, հոնգչի վրա բան է, կառավարական եսի ինչ բան, բայց ոչ ոք չի ասում, որ այս նույն բանից 223 Mercedes-ի մեջ էլ կար։ Ուղղակի այնտեղ Xiaomi չէր, Samsung էր պլանշետը։ Ստեղ ունենք Պարկող, ահա, այսքան, 130 կարծեմ, թե 135 աստիճան պարկող հետևի նստարան, շատ հարմար է, բայց այն zero gravity-ին չի, որ հիմա բոլոր չինական մեքենաները գլուխ են գովում, որ մենք zero gravity ունենք, բան, ոյ, հերիքը, ստեղ հետևը չկա դրանից, այս երկու դիմացի նստարանները ունեն, ինչը եւս մեկ անգամ ապացուցում է, որ այս մեքենան իր ընդհանուր գաղափարախոսությունը վերցրել է սպորտային տեսակի մեքենաներից, նույն Ferrari-ից, հա, ու ինքը ավելի կենտրոնացած է վարորդի համար որպես մեքենա, ոչ թե հետևի նստողի։ Այդ zero gravity-ին չեմ էլ ուզում ցույց տամ, որովհետեւ
նույնիսկ դա էլի հին եվրոպական մեքենաների մեջ կար, բայց չգիտես ինչի ոչ ոք դրա մասին չէր խոսում։ Ну, չէ, գիտես ինչի, որովհետև հավանաբար տենց շատ լյուքսային թանկարժեք մեքենաների մեջ էին տենց տեխնոլոգիաները ու շատ մարդկանց հասանելի չէր, շատերը չէին իմանում, որ տենց բան գոյություն ունի։ Իսկ չինացիք բռնեցին ու ինչ լյուքսային բան կա, սարքեցին հասանելի բոլորի համար։ Այդ ճիշտ ասած չգիտեմ էլ լավա թե չէ։ Նայեք, դռները էլի բացվում է էլեկտրական կոճակով, ինչպես եւ 99% չինական մեքենաները, բայց ստեղ էլի շատ մեքենաներ ունեն, բայց շատ չինական արտադրության մեքենաներ չունեին այս վթարային ձեռքով մեխանիկական դուռը բացելու հարմարանք։ Օրինակ Տեսլան ունի, բայց շատերը չունեն։ Բայց լսած կլինեք, որ մի որոշ ժամանակ առաջ Չինաստանում 3 աղջիկ վթարի ենթարկվեցին Xiaomi-ով, դռները փակվեց, մեքենան այրվեց ու շատ տխուր բաներ եղան։ Շատ մեծ սկանդալ էր, բնականաբար։ Դրանից հետո նոր Xiaomi-ն ֆայմեց, որ կարելի է սենց բան անել։ 3 կյանք արժի այսա, 3 մարդու կյանք։ Էս էլ պանորաման, որ լիովին փակվեց, արդեն դարձավ ամբողջովին սև պանորամա։ Ամռանը արևը այս մասը չի խանձի, ոչ էլ այս մասը։ Նույնիսկ այս անձեռոցիկների ամանն է Իրանը, այսինքն օպցիա, որը մագնիսով է, որ այստեղ սենց տնես, սենց հաճելի նստի ու չշարժվի։ Ինչ լավ մեքենա է։ Բնականաբար, քանի որ էլեկտրակարով էինք, այսինքն տոկով ավտոյով էինք, չենք կարա չգայինք մեր ընկերների Team Energy-ի մոտ։ Եթե նկատեցիք, այս անգամ չենք եկել համալիր, այս անգամ եկել ենք Դինամո ստադիոնի կողքի պարկինգը, որովհետև ստեղ Team Energy-ն համալրել է շատ մեծ քանակությամբ լիցքավորիչներով ու տարբեր հզորությունների 80, 160, 240, որ լավ մանգանք են պուջուրներից է կգտնենք հենա։ Մի խոսքով շատ մեծ սենց լիցքավորման կայան է։ Շատ մարդկանց մոտ կարելի ասել սենց միֆ է, էլի, որ ասում են էլեկտրական մեքենա դե ծրի աղբեր է։ Այժմ է, բայց ծրի չի ու հիմա մենք շատ արագ տենց մոտավորապես արագ հաշվարկ կանենք։ Նայեք, Team Energy application-ը բացում եք, ինքը ձեզ ասում է, որ ասենք գիշերը ժամը 1-ից մինչև առավոտվա 8-ը 1 կիլովատը 100 դրամ է։ Շատ կոպիտ հաշվարկով մեր մեքենան 101 կիլովատանոց մարտկոցով է, կլորացնենք 100 ու այդ 100 կիլովատանոց մարտկոցով մեքենան վարվում է, նո տված է թղթերով 750 կիլոմետր, բայց դե բնականաբար այդ թղթերին ոչ ոք չի հավատում, այդ չինական ստանդարտներն է։ Քշվում է մոտավորապես 400-ից 500 կիլոմետր։ Վերցնում ենք 500-ը, այսինքն 100 կիլովատ մարտկոցով քշում ենք 500 կիլոմետր։ 1 կիլովատը 100 դրամով, սենց շատ ուժեղ կալկուլյացիաներ որ անում ենք, նույնիսկ իմ մաթեմատիկայով շատ արագ կարամ ասեմ, որ 500 կիլոմետրը արժենում է մեզ 10,000 դրամ։ Լավ եղանակին ենք էլի բնականաբար ու լավ պայմաններով ենք քշում 500 կիլոմետր։ Վիդեոյի ներքևում կթողնեմ Team Energy Instagram-ի page-ը, որ բոլոր նորությունները եւ բոլոր ինֆորմացիան ստանաք միանգամից սկզբնաղբյուրից, ոչ թե ինձնից, օրինակ։ Գնացինք։ Ամենաառաջինը այս մեքենայի ղեկին, որ նստում ես, աչքի է ընկնում ու սենց մի տեսակ տարօրինակ է թվում, այս մեքենայի լենությունը, այս լեն կապոտը, որի վրա էլ այս անվա թևերը սենց ուռած դուրս եկած են, ոնց որ սենց լոշտակ մեծ ականջներ են, ու քանի որ կլորությունը գնում է, իջնում է ներքև, չես հասկանում որտեղ է մեքենայի վերջը, այսինքն գաբարիտները շատ դժվար է զգալ, բայց այս լենությունն է նրանով է հավես, որ առհասարակ տենց ստից մտից մեքենաները լեն չեն ելնում, ինչ-որ կիպլիկ պուճուր բան են ելնում, երբ որ մեքենան սենց լեն է, հավես է, որ սենց մեծ լավաշ ես քշում, շատ հավես է։ Դե արդեն հասկացել ենք, որ այս մեքենան են մաքսիմալ տեխնոլոգիապես ինչ հնարավոր է, ինչ չինացիք մտածել են, հորինել են առհասարակ մեքենայի հետ կապված, կարելի ասել ստեղ կա այդ ակտիվ պասիվ օգնող համակարգեր, կրուիզ, ման, դե դրանցից են, որ արդեն անհետաքրքիր է նույնիսկ խոսալը, բայց ստեղ մի հատ շատ հետաքրքիր բան կա, ու մենակ սրա մոտ եմ տեսել, կարող է ուրիշներն էլ ունեն, չգիտեմ։ Ստեղ կա մի հատ կոճակ, որը կոչվում է privacy mode, այսինքն privacy, անձնական
մոդ։ Այս կոճակը իմ նման պարանոիկների համար է ստեղծված, որ քեզ թվում է սաղ աշխարհը քեզ հետևում է, բան սաղ տեսախցիկներ, եսի մինչեր, սպուտնիկ, մուտնիկ, արբանյակներ։ Այս կոճակը սեղմում ես, քեզ ասում է եսի մինչեր, ասում ես միացնում ենք այս մոդը, ընտրում ենք, որ առհասարակ data, այսինքն ինֆորմացիա չհավաքի, չպահի, ու տալիս ենք, որ տեսախցիկներ, մեսախցիկներ, բաներ, միկրոֆոններ, եթե մեքենայի մեջ կա, սաղ ինչ կա, չկա, անջատվում է GPS, MPS, ահա, ու մենք դառանք նինդզա, ինկոգնիտո։ Հիմա իբր ոչ ոք ոչ մեր տեղը կարա արբանյակով իմանա, ոչ կարան մեզ գախնալ լսեն, օրինակ, ու կարաս հանգիստ մեքենայի մեջ պիս-պիս բաներ ասես, ու Չինաստանի ԱԱՑ-ն հետևիցը չի գա։ Ճիշտ է, շատ մարդիկ մտածում են այդ պարանոյա է, բայց Xiaomi-ն քանի որ սենց բանը հորին է, սրանով ապացուցում են, որ իրականում տենց բան կա, չէ՞, լագիչն է, եթե չլիներ, չի ստեղծի սենց ֆունկցիա, բայց շատ լավ ֆունկցիա։ Ուրեմն Xiaomi-ն ու Huawei-ը այս ավտոմոբիլաշինության, չինական ավտոմոբիլաշինության մեջ համարվում են տենց նորեկ տեխնոգիգանտներ, ովքեր են, որ ամեն ինչով զբաղվում են, հա, բան տեխնոլոգիապես, ինչ կա տեխնոլոգիայի հետ կապված, իրանք դրա մեջ կան, ու Xiaomi-ն 2021 թվականին կարծեմ որոշեց, որ տեսավ ինչ հետաքրքիր է ամեն ինչ տեղի ունենում, ասեց իսկ ինչու ոչ, ու մտան։ 24 թվականին էլ առաջին մոդելը թողարկեց Su7-ը, սա երկրորդ մոդելն է, արդեն հենց արտադրության պահից 300,000 նախապատվեր ունեցավ այս մեքենան, այդ մենակ Չինաստանում, հələ մնացած աշխարհում չգիտենք ինչեր է տեղի ունենում։ Ու եթե ամեն դեպքում որոշում ես այս մեքենայից ձեռք բերես, մոտավորապես պարտավոր ես ելնում մի տարի սպասել։ Այսքան հույն, հագեցած, զարգացած, բավականին որակով, շատ լավ պինդ հավաքած, օրինակ նույնիսկ այս վերջերս մեր սիրած եվրոպական ավտոարտադրողների այդ հավաքած մեքենաները մի տեսակ ոնց որ էլ դուրներս չեն գալի, որովհետև նոր մեքենա է ինչ որ մի տեղից, ասենք սրահից, չէ, սրահից չէ, բայց շատ քիչ քշած մեքենա վերցնում ես, սենց ես անում, ստեղ ճարճարում, սա սենց մի տեսակ այն որ խրխրթան վատ ինչ որ չիփս ոնց որ լինի այդ մեքենան։ Ստեղ են որ ամեն ինչը սենց լավ ձիգլիկ հավաքած է ու հավատը չի գալի, որ մեքենան արժի այսքան մատչելի։ Նու չինականների բաներով մերկաներով այդքան էլ մատչելի չի, ու Չինաստանում մոտավորապես 45-50 հազար սենց, բայց հələ մի հատ պատկերացրեք մի հատ ամերիկացի կամ եվրոպացի, ոյ ինչ էր, էս ինչ էր, տեսար, եսիմ ինչ ավտո էր ախպեր, էլի չինական մեծ կուբիկ քառակուսի սենց տրանսֆորմեր էր, եսիմ ինչ, արի ինչա կատար, ընդամենը ասենք այդ գինը սենց այսքան զարգացած մեքենայի համար իսկապես ընդամենը է։ Ու այն որ ասում էի, մի տեսակ չինացիք ամեն ինչ կա լյուքսային բաներից, լյուքսային ավտոաշխարհից վերցրել են ու սարքել են հասանելի բոլոր մահկանացուների համար։ Ինձ թվում է, այդքան էլ ճիշտ չի, ասեմ ինչ տեսանկյունից, որտեվ հիմա ամեն երկրորդ չինական մեքենան, որ փողոցում տեսնում ես սենց ամեն օր, որ անունը սկի չես կարա նորմալ արտասանես, ասում են բանը լյուքսային մոդել է, ինքը սրա լյուքսն է, սրա բանն է, luxury մոդելն է, top մոդելն է, եսիմ ինչ, այսինքն սենց սաղ լյուքս են, որովհետև ամեն մեկի մեջ կարողանում են իրանք տեղավորեն նենց բաներ, իբր, որ մեզ հայտնի բրենդերի լյուքս մոդելների մեջ կա, հա, բայց ստեղ մի հատ բան կա, էլի, փոքրիկ նյուանս կա։ Այդ լյուքս կոչեցյալը մենակ ինչ որ կոմֆորտի ու չգիտեմ, ասենք պատրաստման նյութի մեջ չի, էլի, ու մեծ պլանշետի։ Լյուքսը այդ ուրիշ հասկացություն է, այսինքն տեսակով, իր դիզայներական մոտեցումներով, արտաքինից ամեն ինչով պետք է լյուքս լինի,
ու լյուքսը մենակ քո համար չի, այսինքն մեքենան դու առնում ես ու դու գիտես, որ լյուքս մեքենա է։ Լյուքսը պետքա շրջապատի համար էլ լյուքս լինի, որ մարդիկ հասկանան, որ այ այն մարդը շատ հաջողակ է, ինչ որ լուրջ բարձունքների է հասել, տարբերվում է, առանձնանում է մյուսներից, չէ՞։ Ու քանի որ մենք մարդիկս բանենք սոցիալական կենդանիներ ենք, այդ լյուքսը նաև կախված է բրենդից, այսինքն այդ անունն էլ է շատ կարևոր, թե ինչի մեջ ես տեղաշարժվում, ինչի մեջ ես ապրում, ինչ ես հագնում, որովհետև մեր շրջապատի կարծիքը առհասարակ մարդու համար շատ կարևոր է ու դրանով է որոշվում մարդու ստատուսը։ Իսկ հիմա աչ ու ձախ սաղ ինչ կա չկա լյուքս է։ Ու այդ սխալ է, ինձ թվում է։ Այս մեքենան չի համարվում լյուքս, բայց էլի լյուքս է։ Ինչի՞ չէ, ոչ մի բանով չի տարբերվում։ Մենակ որ ասենք հետևի աչ ուղևորի նստարանը չունի այն zero gravity-ն, որ sense նստարանը պարկում է ոտերը թանում է, բայց այս երկուսն ունեն։ Մերսում էլ ունեն, ամեն ինչ էլ ունեն։ Առհասարակ յուրաքանչյուր մեքենայի մեջ թեկուզ ամենալյուքս, որ շատ խորանում ես, միշտ թերություններ գտնում ես։ Հիմա, ասենք ես ղեկի վրա թերություն հենց նոր ուղակի նայեցի, տեսա որ կաշին շատ վատա սեղմած այս ալյումինի կտորով, ու sense կաշին sense ճմրթված անհավասար է։ Տենց բաներ շատ կլինեն բնականաբար, որովհետև էլի եմ ասում, սա լյուքս սեգմենտ չի, սա ավելի տենց սպորտային ալյա, սպորտային սեգմենտ է։ Հիմա մենք գնում ենք ամենակոմֆորտ ռեժիմում, մեքենան հա տենց հաճելի ճոճ ունի, sense մի քիչ կարակային է ընդհանուր ու ղեկը ոնց որ մեջտեղ չունենա մի տեսակ, այսինքն այսքանը ինքը շատ փափուկ խաղ է, որ ձեռքդ դրածա վրան, ասենք ղեկը վերևից բռնել ես, թեթև ձեռքից շարժումը մեքենան շպրտում է աճից ձախ։ Հեսա սպորտով ընթացքում կփորձենք, հուսանք սպորտի ընթացքում դա կանցնի, սպորտի դեպքում։ Ձայնամեկուսացումը մեքենայի ասեմ բավականին լավն է։ Շատ լյուքս կոչեցյալ չինականներից լավն է ձայնամեկուսացումը, բայց մեքենան բավականին ոչ թե չոր է, խաղը իբր ունի, բայց այդ ասենք պարկած ոստիկան փոստման որ անցնում ես շատ չոր է ու ձայնային չոր է, այդպես ձեներ ունի, էլի։ Ինչ որ մոտ ձեն է գալի, չեմ ջոգում ինչի ձեն։ Հետևի ավտոյի մոտորի ձենն է, կլապանների ձեն։ Mitsubishi։ Լպասի, տնեք տարբերությունը։ Okay։ Հիմա գնում ենք կոմֆորտով, դա նշանակում է մեզ մոտ ակտիվա 210 ձիաուժը, այս դիմացի հետապի հավես հատվածը այնը, որ երբ որ փոխվում ես ռեժիմների մեջ, այսինքն կոմֆորտ, էկո, սպորտ, սպորտ պլյուս, դիմացը գրվում է որ ռեժիմում քանի ձիաուժ է։ Հիմա կոմֆորտն ենք 210 ձի, 408 ձի, 618 սպորտն է, 690 արդեն սպորտ պլյուսն է։ Ու սպորտ պլյուսին դե իմ ամենաչսիրած աշխարհի բանն է միանում, էլեկտրոմոբիլի ձայնն է միանում։ Իբր այն բանը V12-ը խոդնգավ էլի, որ մարդիկ կան, մանավանդ չինականի վարորդները, հա, ովքեր փորձում են համոզել, որ ախպեր չէ, դե всё-таки չինա էլեկտրական է, լրիվ ուրիշ կայֆ է, լրիվ ուրիշ էֆեկտ է, բան, որ ասում ես, դե սո բենզինով մեքենան որ քշում ես, դրա ձենը, բանը ուրիշ է, էլի, դա էմոցիա կա, բան կա, սրա մեջ էմոցիա չկա, ասում են, ձեն, այլ ախպեր։ Վատ սինթեզատորի ձենով ուզում են զարմացնեն ու էմոցիա առաջացնեն։ Նայեք։ Դո մինոր։ Ու սաղի մեջից է սենց արհեստական ձեն գալիս։ Ինչը չեմ հասկանում։ Մենք վերցնենք Audi-ին, հա։ Audi-ին ունի ձայնի իմիտացիա, այսինքն որ խլացուցիչները շատ բարձր չանի, շրջապատին չխանգարի, բարձրախոսներից ինքը մուլտիմեդիայի շնորհիվ քեզ տալիս է նույն իր մեքենայի ձայնը սրահի մեջ, որ դու զգաս դա։ Այսինքն նշանակում է, որ տեխնոլոգիան այնքան զարգացած է, որ կարան
նորմալ շարժիչով մեքենայի ձայնը փոխանցեն բարձրախոսներով։ Իսկ չինացիքի մոտ չի ստացվում։ Մենք անպայման հեսա կփորձենք մեր ամենասիրած բանը եւ կտեսնենք իսկապես գոնե մոտա 3:2-ին այս մեքենայի արագացումը։ Իդեպ ունենք launch control, որը հեսա էլի կփորձենք։ Թող։ Ոպ NFC կա դե։ Որ վայսի։ Մեկը NFC-ա։ Ես Ինչի՞ մարել։ BYD-ն։ Արա, հա, ախպերս։ Ինչ ա ուզում։ Արա ուզում է փող քաշի։ Նատուրի։ Այս բան ակտինն է։ Ուզամյանքից քայ։ Հա։ Շատ տարօրինակ բան նկատեցինք հենց նոր այս հեռախոսի հետ կապված։ Հեռախոսը հենց դնում եմ ստեղ, Apple Pay-ը միանում է։ Ահա, միացավ։ Ուզում է կարտից փող քաշի։ Ինչի՞։ Բայց ես ինչ եմ արել։ Բայց արգելակները մի քիչ զիք են աշխատում։ Այն իմ պատկերացրած Brembo-ն չէր մի խոսքով։ Լավ լսում աղեկին։ Բայց որ արդեն մի քիչ արագ ես անում, այսինքն այս պահը, այ արդեն ստեղ ոնց որ թերանում է մի քիչ։ Մեքենայի հետևը դիմացին չի հասցնում։ Իսկ մինչև մենք կչափենք սրա 0-ից 100 արագացումը, բաժանորդագրվեք մեր ալիքին ու հետո նոր շարունակենք։ Կարաք այնտեղ լայք դնեք, կարաք կոմենտ գրեք։ Ինչպես արդեն ասեցի, ունենք launch control, Sport Plus-ի դեպքում աշխատում է շատ հեշտ։ Ոտնակը արգելակի ծերից ծեր սեղմում ես, գազը սեղմում ես։ Ready, steady, go։ 100 Չգիտեմ, հեսա տակը կգրվի, կիմանանք քանի վարկյանում հասանք 100-ի։ Launch control, ready, 3, 2, 1, թռանք։ 100 Ինձ էլ է շատ հետաքրքիր ինչ ստացվեց այս ամեն ինչից։ Ահա։ Սակո հեսա քեզ պրոստո օթից կրակում են անցնեն։ Էլեկտրամոբիլը այսօր իրականում Հայաստանում շատ կարևոր երկու հարց է լուծում։ Մեկը կեղտոտ օդի խնդիրն է, մեկը ձայնի աղմուկի խնդիրը։ Իսկ ամբողջ աշխարհի ապրող մարդիկ ինչ են ուզում, բնականաբար մաքուր օդ չնչեն, մաքուր ջուր խմեն ու առհասարակ էկո ապրեն, հա։ Բայց հարց կա, օքեյ, էկոլոգիապես մաքուր է, նո իբր։ Բայց այդ էլեկտրաէներգիան ինչ-որ միտեղից պետք է ստանան, չէ՞։ Օրինակ են քամու էլեկտրակայանները շատ քիչ էլեկտրաէներգիա են տալիս, համ էլ սպանում են ծտերին, արևային պանելները լավ էլեկտրաէներգիա են տալիս, բայց արտադրվում են չվերամշակվող նյութերից ու հետո շատ դժվար է ուտիլիզացիա լինում, ինչպես եւ մեքենայի մարտկոցները, ել չասեմ մարտկոցի արտադրությունը, որը պահանջում է լիթիում, կոբալտ, նիկել ու էլի լիքը զզվելի անուններով կեղտոտ քիմիական տարրեր, որը դե գիտենք ինչ անում էկոլոգիային մի քիչ։ Ասածս ինչ է, ինչ եմ ասած երկար բարակ սրա մասին խոսում։ Եթե ուզում եք, սիրում եք էլեկտրամոբիլներ, այդ տեխնոգիկ կյանքն եք սիրում եւ այլն, խնդիր չկա, գնեք, վայելեք, բայց պետք չի այլ տրանսպորտային միջոցների վարորդներին համոզել, որ ձեր ընտրությունը ամենաճիշտն է ու որ սա աշխարհը պետքա նստի էլեկտրամոբիլների վրա, որովհետև ինչքան էկոլոգիապես մաքուր են, երկու այդքան էլ վնասում են մեր շրջակա միջավայրը։ Սա Drive News-ն էր, ձեզ հետ Կոշտ էր, տեսություն։